Նրանք չեն ուզում լինել հուսահատ, զայրացած կամ անկառավարելի փոքրիկ մարդկանց համար անհաղթահարելի հսկայական սթրես, որը խորացնում են ծնողները։ Նյումեգը ներկայացնում է երեխաներին կարգապահություն սովորեցնելու, դաստիարակելու ու նրանց հետ ջերմ հարաբերություններ հաստատելու գաղտնիքներին նվիրված աշխատություն Դենիել Սիգելի ու Թինա Փեյն Բրայսոնի հեղափոխական գիրքը «Կարգապահություն առանց դրամայի»։ 20 կարգապահական սխալ, որ թույլ են տալիս նույնիսկ ամենաբանիմաց ծնողները։ Պատիժը փակուղի տանող ռազմավարական քայլերից խուսափելու, դասերն առանց էքսեսների անելու, սենյակը կոկիկ պահելու ու երեխայի աչքի գրողը չդառնալու բացառիկ ուղեցույց։ Ինչպես կարգապահությունը չդարձնել պատիժ, ինչպես չճնշել անհարկի հոգածությամբ, քաոսը վերացնելու և երեխայի զարգացող միտքը կրթելու գործնական մեթոդ։ Նյումեգը երազմատենաշարով ներկայացնում է Դենիել Սիգելի ու Թինա Փեյն Բրայսոնի «Կարգապահություն առանց դրամայի» գիրքը. Երազի գիրք։